Ցուցադրման հովանավորն է Նարսան ընկերությունն իր բազմազան տեսականիով։ Նարսան, որակի ամուր հենարան։ Բարի երեկո։ Հայաստանում կայացած նախագահական ընտրություններից հետո արդեն քանի օր մենք ամեն օր փորձում ենք հրավիրել եւ հյուրընկալել իշխող հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, բայց մեր փորձերը ապարդյուն են անցում։ Այսպեսով մենք հնարավորություն չենք ունենում ուղղել հարցեր, ստանալ պատասխաններ, բարձել տեսակետները, գնահատականները։ Իհարկե չի կարելի ասել, թե նրանք ընդհանրապես չեն խոսում, հարցազրույցները այդուամենայնիվ լինում են, բայց պիտի ենթադրել, որ հարցազրույցները կատարվում են ընտրողաբար։ Սա իդեպ կամ իմիջայլոց, սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Ազգային ժողովի ժառանգություն խմբակցության քարտուղար Զարուհի Փոստանջյանի հետ, ընդդիմության հետ կապված խնդիրներ չունենք։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Տիկին Փոստանջյան, ինչ վերաբերում է ընտրությունների ընթացքին, քվեարկության օրվան, արդեն բավականաչափ կարծիքներ, տեսակետներ, գնահատականներ հնչել են, եւ եթե շատ մեծ չի ցանկությունը այդ մասին մեկ անգամ եւս խոսելու, ես ուզում եմ զսպել այդ ցանկությունը եւ ավելի շատ կենտրոնանանք ստեղծված իրավիճակի եւ հնարավոր հետագա զարգացումների վրա։ Հիմա ինչ իրավիճակ է, ինչ եք պահանջում դուք։ Պահանջը մեր։ Այո։ Մենք ասում ենք, հայտարարում ենք եւ դա փաստ է, որ ժողովուրդը հաղթել է եւ հաղթանակը ժողովրդին պետք է տրվի, փոխանցվի ոչ արյամբ, ոչ բռնությամբ, այլ օրինական կարգով։ Հրավիրվել էր այսօր Սերժ Սարգսյանը Ազատության հրապարակ հենց այդ պահանջը կատարելու համար, ոչ միայն այսօր, այլ նաեւ երեկ, սակայն նա խուսափեց, հավանաբար հասկանալով, որ ինքը գտնվում է գողի կարգավիճակում եւ պիտակավորումներից հեռու մնանք, հա։ Պիտակավորումներ չէ, բացարձակ պիտակավորում չէ, որովհետեւ մենք բոլորս գիտակցում եւ հասկանում ենք, որ գրպանահատի նման ուղակի վերցրել են ժողովրդի ձայնը, փոխանցել են Սերժ Սարգսյանին։ Սա բոլորս հասկանում ենք եւ եթե նա չէր հայցելու ժողովրդի ներողամտությունը եւ չէր փոխանցելու ժողովրդին պատկանող իշխանությունը, ապա նա պետք է գտնվի բանտախցում։ Տվյալ դեպքում մենք համարում ենք այդ բանտախուցը Բաղրամյան 26-ը, որտեղ նա այսօր էլ փաստորեն չդուրս չգալով Ազատության հրապարակ իրեն բանտարկեց։ Ես այսպես եմ գնահատում։ Լավ, իրավիճակի գնահատականը դա է։ Հասկանալի է։ Դուք ասում եք օրինական ճանապարհով պետք է գար եւ իշխանությունը փոխանցեր ժողովրդին։ Ինչպես եք պատկերացնում, լինելով իրավաբան, տեղի են ունեցել ընտրություններ, ձեր եւ ոչ միայն ձեր շատ-շատերի կարծիքով կամ համոզմամբ ընտրություններում տեղի ունեցել աղաղակող կամ համատարած ինչ պարփուսեք ընտրեք խախտումներ, այդուամենայնիվ իրավական հարթության մեջ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաշվարկել է, հրապարակել է նախնական արդյունքներ, կա այդ նախնական արդյունքներով ընտրված նախագահ։ Եւ այդ նախագահը գալիս է ձեր պահանջով հրապարակ ինչ անի։ Նախ ասեմ ձեզ, կներեք, ընտրված նախագահ չունենք, քանի որ չունենք արդյունքներ, ընտրությունների վերաբերյալ, նախնական արդյունքներ կան, որով դեռ ընտրված նախնական արդյունքներ դեռ վերջնական արդյունքներ չունենք, երկրորդը նախնական արդյունքները դրանք պարտադրված արդյունքներ են, հենց Սերժ Սարգսյանի կողմից, մենք իրեն տրամադրեցինք ժամանակ, տրամադրեցինք հնարավորություն եւ ասեցինք, որ դուք եթե այս պահին գաք Ազատության հրապարակ, ապա մենք կգտնվենք ներողամիտ, ձեր նկատմամբ կիրառենք համաներման ակտը եւ ձեզ հորդորում ենք իշխանությունը օրինական կարգով փոխանցել ժողովրդին։ Ախր իշխանությունը օրինական կարգով փոխանցել ժողովրդին դուք ինչպես եք պատկերացնում հրապարակում եկավ, բարև ձեզ, ինչ փոխանցման կարգ։ Փոխանցման կարգը հենց այդպես է պետք է տեղի ունենա։ Չէ, բայց ես հիմա ձեզ որպես իրավաբան եմ հաշվում, սահմանադրական իրավական ճանապարհը դա։ Եթե իր հրամանով իրեն համար թվեր են նկարել, իսկ այդ թվերը իրեն չեն պատկանում։ Նա ուղակի գրպանահատի նման այդ թվերը իրեն նկարել է տվել։ Այդ բառերից
էլի սուր խոսեք ինչպես ուզում եք խոսել, բայց Թույլ տվեք վիրավորակներ ես չլինեն, ինչպես էլի։ ցանկանում եմ այնպես էլ խոսեմ, եթե Սերժ Սարգսյանը վիրավորվում է, կարող է դիմել Ես դատարան։ երբեք իշխանությունների պաշտպանը չեմ եղել, պարզապես բարեկրթության, ասենք, այդ բարեկրթության ես եմ, եթե ես սահմանները որոշ չափով կանցնեմ կամ չեմ անցնի, թողենք գնահատականը տա Սերժ Սարգսյանը, եթե նա կվիրավորվի։ Բայց ես ասում եմ իրականությունը։ Այսօր Սերժ Սարգսյանը գործել է որպես հանցագործ։ Նրա գործնեությունը կարող ենք թվարկել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով, կարող է այդ որակումը ներառի իր գործնեությունը հենց ներառում է քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածները։ Հետևաբար ես որևիցե կերպ չեմ խուսափելու գնահատականներ տալ նրա գործնեությանը։ Ես էլի կրկնեմ իմ հարցը ցես որպես իրավաբան։ Հա, եկավ հրապարակ։ Հա, ասում եք օրինական ճանապարհով այդ որ օրենքով ինչպես է նախատեսված իրավական սահմանադրական այդ որ նորմով է հրապարակում մեկը մյուսին իշխանություն հանձնում այն պարագայում երբ որ կան նախնական արդյունքները այն քաղաքացիները ովքեր որ գնացել են ընտրատեղամաս իրացրել են իրենց ընտրական իրավունքը քվեն տվել են Ռաֆի Հովհաննիսյանին եւ պահանջում են այդ քվեի ի կատար ածումը, այսինքն պահանջում են, որպիսի Սերժ Սարգսյանը փոխանցի իրենց պատկանող իշխանությունը։ Եկավ հրապարակ, բարև ձեզ, ինչպես է փոխանցում։ Հենց այդպես։ Ունի այդ իրավունքը։ Այո, ունի, ասում է, որ տեղի են ունեցել կեղծիքներ, ես այդ կեղծիքների հետ կապ չունեմ, ես գրպանահատը չեմ, ես ձեր քվեները չեմ գրպանել, գրպանողներին ես պատասխանատվության եմ հրավիրում եւ իրականում ձեզ պատկանող իշխանությունը սիրելի եւ հարգելի ժողովուրդ փոխանցում եմ ձեզ։ Սա պետք է տեղի ունենալ։ Անհոգության կան, խավարկած կա, բան կա, դատարան կա, սահմանադրական դատարան կա, կենտրոնական ընտրական հանձնաժողով կա։ Մարդը երբ որ ընտրություններին մասնակցել է, կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ հաշվարկել նախնական տվյալներ ասել է, դուք էլ ասում եք հələ նախնական են, եթե նախնական են եւ վերջնական չեն, դուք իրանից ինչ եք իշխանություն ուզում։ Դուք էլ լինելով լրագրող, կարծում եմ ունեք հավաստի տվյալներ, թե ինչպես են տեղի ունեցել կեղծիքները։ Ես ունեմ տեղեկություններ, այո, տեղեկություններ լրագրողներից, ՀԿ-ներից, դիտորդների գնահատականներ ունեմ, ես ամեն ինչ։ Դուք եք չէ համոզված, որ կեղծիքներ են տեղի ունեցել։ Ես տեղեկացված եմ կատարված կեղծիքների մասին ըստ լրագրողների հրապարակումների, ինքս որևէ տեղամասում չեմ եղել։ Ինքներդ չեք եղել, բայց տեսել եք տեսանյութերը։ Տեսանյութերը տեսել եմ, իհարկե։ Համոզված եք, որ դա կեղծիքներ են։ Համոզված եմ, որ կեղծիքներ եղել են։ Ես չգիտեմ ինչ ծավալների են եղել։ Կարող են լինել շատ մեծ ծավալների, կարող են լինել մեծ ծավալների, կարող են լինել ոչ այնքան մեծ ծավալների, կարող են լինել քիչ ծավալների։ Ես կարծում եմ, որ բավականաչափ եղել են, բայց ընդհանրապես ինչքան են եղել դրանք ձայների, ասենք, եթե վերահաշվարկ կատարվի, ստուգվի, ինչ տոկոսների տարբերություն կլինի, ես դա չեմ կարող։ Ես չեմ ցանկանում հիմա մտնել մանրամասների մեջ, որովհետև այս եթերաժամը չի բավարարի այդ մանրամասները քննարկելու, բայց որ կեղծիքները եղել են համատարած, գրպանահատությունը տեղի ունեցել համատարած, բոլոր ընտրատեղամասերում Ռաֆի Հովհաննիսյանի քվեաթերթիկները փորձել են գրպանահատի նման փոխանցել Սերժ Սարգսյանին, դա միանշանակ է։ Ես դա հրապարակավ ասում եմ եւ ոչ միայն ես եմ ասում։ Դրա մասին խոսում են Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր քաղաքացիները։ Եվ ցանկացած գրպանահատ պետք է պատիժ կրի։ Տվյալ դեպքում Սերժ Սարգսյանը ինքը ձեռնամուխ եղավ այն գործընթացին, որ ին նկատմամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կկայացնեն դատավճիռ։ Հաշվի առնելով այն հանգամանքը եւս, որ Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական դատարանը մինչ օրս սահմանադրական լուծումներ չի տվել այն բոլոր հարցերին, որոնք կապված են եղել ընտրական վեճերի հետ, այս անգամ դատարանը այդ դատաքննությունը եւ դատական ակտը կկայացվի ազատության հրապարակում եւ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքներում։ Ուրեմն օրենսդրությունը այսօր գործում է, այո, իշա ժողովրդի, երբ չի գործում այն սահմանադրությունը, որով պետք է առաջնորդվի յուրաքանչյուր քաղաքացի, այդ սահմանադրության պահանջները քաղաքացիները արդեն իրենք են պարտադրելու։ Լավ, դուք հրավիրեցիք, մարդը չեկավ, հա? Այո, մենք անելու ենք հայկական մեծ հեղափոխությունը։
մենք դա կյանքի ենք կոչելու։ Դա կյանքի կոչեց հայ ժողովուրդը փետրվարի 18-ին, գնալով ընտրատեղամաս, հայտնելով իր կարծիքը, տալով իր քվեն Ռաֆի Հովհաննիսյանին։ Հիմա երկրորդ, այո, գնաց կարծիքը տվեց։ Հիմա հրավիրեցիք Ազատության հրապարակ, ասեք արի իշխանությունը փոխանցի Ռաֆի Հովհաննիսյանին։ Բռնապետական համակարգը պետք է իշխանությունը փոխանցեց Սերժ Սարգսյանին, չի եկել։ Հիմա Ռաֆի Հովհաննիսյանն է գնացել։ Բաղրամյան 26-ում, այո, այցելել է բանտախուց, բանտարկյալ Սերժ Սարգսյանին։ Այո, այցելել է բանտախուց, բանտարկյալ Սերժ Սարգսյանին։ Նա է ցանկացել իրեն դնել այդ բանտարկյալի կարգավիճակի մեջ։ Գնացել էր ինչ ասեր իշխանությունը փոխանցի։ Գնացել էր, այո, ասել, որ ավելի լավ է դու այս օրինական կարգով փոխանցումը կատարես, քան ընկնես այդ բանտարկյալի կարգավիճակի օրը։ Դուք այսինքն ենթադրում եք ինչ է խոսվել, թե տեղեկություն ունեք։ Չէ, ես հստակ տեղեկություններ չունեմ, հստակ տեղեկությունների մասին։ Այսինքն ինչ որ ասում եք, ձեր պատկերացումներն են, ոչ Ռաֆի Հովհաննիսյանը։ Ազատության հրապարակում ժամը 5-ին հանրահավաքի ժամանակ եւ բոլոր քաղաքացիներին ես տեղեկացնում եմ, վաղը գալ Ազատության հրապարակ եւ հանրահավաքի ժամանակ այդ բոլոր Այսինքն ինչ որ ասում եք, թե գնացել է ինչ ասի եւ այլն, դա ձեր ենթադրությունների ոլորտից էր եւ ոչ թե Ռաֆի Հովհաննիսյանի։ Ոչ միայն ենթադրությունների ոլորտից, ես նաեւ Ռաֆի Հովհաննիսյանի շտաբի անդամ եմ եւ մենք գիտենք մենք ինչ ենք կյանքի կոչում այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Հետեւաբար այն ինչ որ կյանքի ենք կոչում, դրա մասին էլ խոսում ենք։ Լավ, այդ դեպքում ինչ եք կարծում, ինչու առանց լրագրողների ներկայության։ Առանց լրագրողների ներկայությունը ես կարծում եմ հենց Սերժ Սարգսյանի հանգամանքով է պայմանավորված եղել, քանի որ մարդը լինելով ըստ էության մեղադրյալի կարգավիճակում, ինչպես ենք զրուցելու լրագրողների ներկայությամբ, թե ոչ հասցրեցեք։ Դա բնական է, ցանկացած բանտախցում գտնվող մարդ ինքը կաշկանդված է լրագրողներից կամ այլ երրորդ մարդուց լրագրողներով առանց հասկացանք դե նույնն է ինքը խնդիր ուներ, այո, դրա համար էլ երևի թե որոշվել է առանց լրագրողների, բայց ես կարծում եմ այդտեղ որևիցե թաքցնելու այդտեղ կաշկանդվածություն տեսել եք Սերժ Սարգսյանի իհարկե նա կաշկանդված է, եթե նա կաշկանդված չլիներ այսօր ազատ ժպիտով ինչպես ենք զրուցում լրագրողների ներկայությամբ 58% քաղաքացիներով կգար Ազատության հրապարակում կտոներ իր հաղթանակը, եթե դա այդպես է եղել։ Իհարկե կաշկանդված է։ Ցանկացած մարդ, ով կատարում է ապօրինություն, հատկապես հանցագործություն, իհարկե նա կաշկանդված է։ Եթե դու գողացել ես որևիցե մեկի իրը, իսկ այս դեպքում ընտրական քվեն, դու պետք է կաշկանդված լինես։ Լավ, հիմա ինչ թողնենք, հա, այդ որ եկեք հրապարակ իշխանությունը փոխանցեք, որովհետեւ չենք թողնելու, մենք պարտադրելու ենք, ամեն ինչն է իրականությունն ենք դարձնելու։ Գիտեք ինչ ֆրանսիական հեղափոխությունը, որ տեղի է ունեցել եւ Բաստիլը քանդվել է հիմնահատակ, դա իրականություն է։ Իհարկե մենք պետք է դա իրականություն դարձնենք։ Իհարկե դա այդպես պետք է լինի։ Եվ որպես իրավաբան համարում եք, որ դա այո, որպես իրավաբան է իրավունքի դաշտում է, որովհետեւ չի կարելի բռնազավթել իշխանությունը, բռնազավթողների չի կարելի համաձայն եմ, բայց դուք երբևէ որևէ երկրում որևէ դեպք տեսել եք, որ ասենք գալիս են հրապարակում, ասում են բարևձեզ, այսօրվանից ես իշխանությունը հանձնում եմ ձեզ հազարականց, հա։ Եթե չես գալիս, չես հանձնում, դու ունենում ես խնդիրներ։ Վերջին ամենակ այս աղաղակող ասեմ, թե ինչպես ասեմ, Քադաֆիի օրինակն է։ Չի կարելի ժողովրդին հասցնել այնպիսի իրավիճակի, որպեսզի նա ստիպված լինի օգտվել իր իրավունքից, ապստամբության իրավունքից։ Ես նորից եմ ասում։ Միտինգային հռետորաբանությունը հանդիստ թողնենք, հա, տեղափոխվենք իրական ռեալ դաշտ, տեսնենք թե այս իրավիճակից դուրս գալու ձեր մոտեցումները ինչպիսին են այդ թվում եւ քաղաքական եւ իրավական հարթության մեջ։ Համաձայն եք, որ արի հրապարակ ասա իշխանությունը հանձնում եմ, այդ ռեալ չի։ Հիմա իրավական կամ քաղաքական ինչ ճանապարհներ եք տեսնում դուք այս իրավիճակից ելքի։ Այնպիսի երբ մենք բոլոր ճանապարհներով գնալու ենք եւ իրավական եւ քաղաքական։ Բոլոր ճանապարհները օգտագործելու ենք։ Բոլոր ճանապարհները մեզ հասանելի են, բոլոր ճանապարհները մեզ հասանելի են
եւ այդ հասանելի ճանապարհներով մենք գնալու ենք։ Լավ, մեզ մնում է 15 րոպե։ Մինչև ազատվենք բռնազավթիչներին եւ իշխանազավթիչներից։ Լավ, ուրեմն մեզ մնում է մի 15 րոպե ժամանակ, բազմաթիվ հարցեր կան, խնդրում եմ հակիր, որպեսզի հասցնենք, որպես բոլոր հարցերին պատասխանել, խոսքը Facebook սոցիալական ցանցից ստացված հարցերի մասին է։ Նարեկ Ղուկասյանը հարցնում է, միթե այս հանդիպումը համարվում է վերջի սկիզբը, մինչև ուր եք մտադիր։ Չէ, այս հանդիպումը նորից եմ ասում, Ռաֆի Հովհաննիսյանը գնացել է բանտախուց, ես այսօր Բաղրամյան 26-ը իմ կարծիքով հանդիսանում է այսօր։ Նա այս 20 տարիների ընթացքում ըստ էության չի ծառայել մեր ժողովրդին, չկարողացավ այնպիսի կենտրոն լինել, որտեղից պետք է ժողովրդի համար որոշումներ ընդունվեին, հակաժողովրդական որոշումների կենտրոն դարձավ, ընդհանրապես Բաղրամյան 26-ը պետք է դառնա թանգարան, եւ այս պահին այդ տարածքը ես ընկալում եմ որպես բանտախուց, որտեղ բանտարկված է Սերժ Սարգսյանը։ Բանտախցում այցելել են նրան եւ նրան հորդորել են օրենքի սահմաններում գործել։ Հորդորը կարծում եմ չի ընդունվել, հորդորը չի ընդունվել, նրա նկատմամբ կհրապարակվի դատավճիռ Հայաստանի Հանրապետության քաղաքների բոլոր հրապարակներից։ Իսկ դատավճիռը արձակելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, հանուն հայ ժողովրդի, որը ոչ միայն ապրում է Հայաստանի Հանրապետությունում, այլ նաև ամբողջ աշխարհում, եւ հենց այդ ժողովուրդն է, որը վերադարձի կարիք ունի, եւ հենց Սերժ Սարգսյանն է, որ այդ վերադարձը խափանում է։ Արման Գևորգյանը ասում է, Զարուհի, եթե նորից ժողովրդին հուսախապանեք, ինչպես եք պատկերացնում ժողովրդի ձայները տալու եւ խաղաղելու ապագան, խնդրում եմ հակիր, չէ՞ այդ։ Ուրեմն մենք այլևս իրավունք չունենք որևիցե մեկին հուսախապանել, որովհետեւ մենք տեղ չունենք, հետադարձ ճանապարհ չունենք, եւս մեկ հսկայական 100,000-ավոր ալիք արտագաղթի մենք մեզ թույլ տալու իրավունք չունենք եւ բացի դա հուսախապվելու իրավունք չունենք որևիցե մեկս։ Տիկին Զարուհի, այսօրվա երկող երիտասարդն եմ, գրում է Հարություն Մկրտչյանը, քաղաք Էջմիածնից։ Հարցս հետևյալն է, ինչ է ի վերջո անելու պարոն Հովհաննիսյանը, անձապես պատրաստ եմ ձեր հետ պայքարել ռեժիմի դեմ։ Չեք կարծում, որ սխալ էր Բաղրամյանից դուրս գալը, երևի մտածում եմ, որ գնաց, այլևս պիտի դուրս չգար այնտեղից։ Չեք կարծում, որ վաղը պիտի ի վերջո անցնենք լուրջ գործողությունների։ Ինչ ասել է լուրջ գործողություններ, ճիշտ ասած, ես չգիտեմ։ Սիրելի երիտասարդ, ես կարծում եմ, մենք արդեն լուրջ գործողությունների մեջ ենք։ Հենց փետրվարի 18-ից, երբ մեր ընտրական քվեն հայտարարեցինք, ընտրական քվեով ըստ էության վերցրեցինք բռնազավթված իշխանությունը, հետևաբար այդ գործողությունները պետք է ունենան շարունակություն եւ շարունակությունը այն է, որ մենք պետք է հիմնադրենք արդյունավետ պետություն, որը պետք է ծառայի յուրաքանչյուրիս։ Արդյունավետ պետությունում այնպիսի իշխանություն, որը իրապես ծառայում է ժողովրդին եւ պատկանում է ժողովրդին։ Տիկին Փոստան ջան, դուք հնարավոր համարում եք ձայների վերահաշվակ եւ Ռաֆի Հովհաննիսյանի առնվազն 15%-ով ձայների ավելացում իհարկե գործող նախագահի տոկոսների նվազման պարագայում։ Ցանկացած այդ քվեաթերթիկների պարկը եթե բացենք, մենք բազմաթիվ դիմումներ ենք հղել անվավեր ճանաչելու եւ եթե ցանկացած պարկ բացվի եւ բազմաթիվ դիմում բողոքներ են հղվել իրավապահ մարմիններին, տարբեր ընտրատեղամասերի վերաբերյալ, բացեն այդ պարկերը, կտեսնեք թե այնտեղ ինչ խայտարակություն է տեղի ունեցել եւ հաշվարկը նորից կատարելու դեպքում կհասկանանք, որ Սերժ Սարգսյանը իրականում ունի իր տոկոսը շատ չնչին է։ Լավ, Բագրատ Գրիգորյան, եղել են Հայ ազգային կոնգրեսի հայ-հեղափոխական դաշնակցության հետ լայն համագործակցություն կապված ընտրությունների արդյունքների հետ։ Ինչ մոտեցում ունեն համախմբված դաշտով չընդունելու ընտրությունների արդյունքները։ Սա մեկ հարց եւ մյուսը Ռաֆի Հովհաննիսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանը իրար հետ այս ընթացքում հանդիպել կամ կապ հաստատել են ընտրությունների վերաբերյալ քննարկումներ երկուսի միջև եղել են թե ոչ։ Ես տեղեկացված չեմ Ռաֆի Հովհաննիսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի հանդիպումը տեղի ունեցել է կամ որևիցե հանդիպում նրանց միջև տեղի ունեցել թե ոչ, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ բոլոր քաղաքական ուժերը պետք է համախմբվեն եւ առաջ տանեն այս պայքարը եւ նույնիսկ առաջնորդեն
ժողովրդի հետ միասին, որպեսզի կարողանանք դուրս գալ այս քաղաքական ճգնաժամից։ Շնորհակալություն։ Երիտասարդ ընտրողի կենտրոնը հարց չի մտահոգություն է հայտնում վիճակի հետ կապված, հանդիպել են մարդկանց, ովքեր ինքնաթիռի տոմս են առել, հեռանալ երկրից, հիասթափություն եւ այլն, մի խոսքով մտահոգություն են արտահայտում։ Հաջորդը Աննա Իհարկե Արշակյանը արկա է նման մտահոգություն, հենց այդ մտահոգությունն է, ոչ միայն դա մտահոգություն է, այլ մենք եկել ենք մի այնպիսի իրավիճակի ենք բախվել, որ այլևս անթույլատրելի է մեզ նման վարքագիծ, որ թույլ տանք մեր քաղաքացիները լքեն Հայաստանի Հանրապետությունը։ Աննա Արշակյանը հարցը հետևյալն է. Ռաֆի Հովհաննիսյանը աղանդավորական որևէ ճյուղի հարում է, թե առաքելական եկեղեցու հետևորդ է, եւ արդյոք իշ ընտրվելով 1700-ամյա քրիստոնյա Հայաստանը աղանդավորական աճ չի գրանցի։ Ռաֆի Հովհաննիսյանը հայ առաքելական եկեղեցու հետևորդն է, իսկ ինչ վերաբերվում է այլ կրոնական կազմակերպություններին Հայաստանի Հանրապետությունում գործելուն, ես կարծում եմ մեր ավանդական կրոնը, ավանդական մեր եկեղեցու պատկանելիությունը հենց մեր եկեղեցու գործառույթն է, նա պետք է ուժեղացնի, այլ ոչ թե ինչ որ մի անձ կարող է ուժեղացնել մեր կրոնի գերակայությունը։ Գայանե Գևորգյան խնդրում է հարցնել, այլևս չի կրկնի Զարուհին թուրքերին դիմելը։ Ես չգիտեմ որ թուրքերի մասին է խոսքը, ինչ վերաբերվում է մեր ազգային շահերին, ես չեմ դադարելու դիմել որևիցե մի այլ ազգի ներկայացուցչին, այսինքն ինչ բխելու է մեր ազգային շահերից, իհարկե մենք պարտավոր ենք դիմել եւ թուրքերին եւ ադրբեջանցիներին, բայց նայած ինչ համատեքստում։ Հայկ Ծիրունյան հաստատ ոչ այն համատեքստում, որ Սերժ Սարգսյանն էր իրականացնում, ոչ մադրիդյան սկզբունքներ ստորագրելը, ոչ Հայաստան-Թուրքիա արձանագրություններ ստորագրելը, ոչ Աբդուլլա Գյուլի հետ տոլմա ուտելը։ Հայկ Ծիրունյան, որոնք են ժառանգության հետագա անելիք քայլերը։ Որն է ստեղծված իրավիճակում մեր գերնպատակը, իմ, ձեր, Ռաֆի եւ մնացածի, խնդրում եմ խուսափել իշխանությունը ժողովրդին հանձնել բառակապակցությունից։ Կոնկրետ նպատակ նշեք, օրինակ, Հայաստանի Հանրապետությունը դարձնել խորհրդարանական երկիր կամ անցկացնել նոր ընտրություններ, եւ ինչպես եք դա անելու, եւ հաջորդը նախագահի հետ հանդիպումը ինչ տվեց։ Նախագահի հետ հանդիպման մասին իհարկե վաղը կհրապարակվի ժամը 5-ին ազատության հրապարակում, նորից եմ կրկնում, Ռաֆի Հովհաննիսյանը հանդիպման մասին կհայտնի հանրությանը, վաղը ժամը 5-ին ազատության հրապարակից կոնկրետ հստակ քայլերի մասին է խոսում, իհարկե մենք կարծում ենք, որ Հայաստանը պետք է ունենա խորհրդարանական կառավարում, նախագահի ինստիտուտը պետք է դադարի գործել եւ ինչ հարց կար։ Հետագա քայլերը, գերնպատակը կոնկրետ օրինակներով սա է, ինչպես եք Գերնպատակը մեր հիմնադրել արդյունավետ պետություն, որը ունենա օրինական ձևավորված իշխանություն։ Շնորհակալություն։ Նարինե Ավետիսյան, խնդրում է հարցնել, թե ինչու այս օրերին ժողովրդավարության ճակատագիր դարձած Ռաֆին հրաժարվեց լրագրողների ներկայությամբ երկխոսել Սերժ Սարգսյանի հետ, չէ՞ որ ժողովուրդը հենց իրենից է ակնկալում բաց ու թափանցիկ գործողություններ, համենայն դեպս վստահության քվեն նաև դա է ենթադրում։ Խոսվեց այս մասին։ Ռաֆի Հովհաննիսյանն այն անձն է, որը երբևիցե թափանցիկությունից, լրագրողներից եւ ընդհանրապես հասարակության ներկայությունից երբևիցե չի խուսափել, հանրային է եւ որևիցե մի քաղաքացու հետ անմիջական շփումից բացարձակ ոչ է կամերաներից երբևիցե խուսափել է։ Տիգրան Մարտիրոսյանը ասում է, կան արդյոք իրավական հիմքեր այս պահին պահանջելու ազգային ժողովի ցրում եւ նախագահական ինստիտուտի վերացում, այսինքն պարլամենտականի անցում։ Այս ընթացքում բնականաբար Ռաֆին պետք է լինի ազգային ժողովի նախագահ, որպեսզի վերահսկի այս ողջ գործընթացը։ Վերջին հաշվով, եթե ճիշտ եմ հասկանում, Ռաֆին ցանկանում է նախագահի ինստիտուտի վերացման հասնել եւ կարելի է այս շանսը օգտագործել։ Իհարկե կարելի է, Ռաֆի Հովհաննիսյանն այսօր ընտրված նախագահ է 91 թվականից առ այսօր մենք չենք ունեցել ընտրված նախագահ, այսօր փետրվարի 18-ի ընտրությունների արդյունքում մենք ունեցանք ընտրված նախագահ եւ ընտրված նախագահը հնարավորություն ունի կյանքի կոչելու, ցրելու այս խորհրդարանը, որը այսօր գործում է, նշանակելու նոր ընտրություններ խորհրդարանական եւ իհարկե նոր սահմանադրական լուծումներ տալ երկրի կառավարման
երկրի կառավարման այս գործընթացի ժամանակ մեջ չկա, թե չէ, ես մի քիչ եւ կբանալի երկրի կառավարումը դարձնել խորհրդարանական Լավ, ժամանակ չկա, թե չէ, ես մի քիչ կբանալի չէի հարցով, որ իրավունք ունի չունի, պատգամավոր եք, իրավաբան եք, մեկ տարին չի լրացել ժամկետը կա։ Լավ, չխորանանք այս հարցերի մեջ։ Եթե գտնում եք ժամկետների մեջ, ուրեմն դուք ինքներդ եք ընդունում, որ կա, ուղղակի վիճարկում եք, որ ժամկետների հետ խնդիր կա։ Լավ։ Լևոն Պարսեղյանը ասում է, այսօր իմ հիշելով Հայաստանի 4-րդ հանրապետությունն էր հռչակվելու։ Ինչու՞ չհռչակվեց, բա երբ է հռչակվելու։ Հռչակվել է փետրվարի 18-ին արդեն մենք հռչակեցինք մեր այն հանրապետությունը, որը պետք է ծառայի մեր գերագույն նպատակին, ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանին։ Ոչ թե Հայաստան, որը պետք է լինի հռչակվել է մի խոսքով 29000 քառակուսի կիլոմետր եւ իհարկե Արցախն էլ իր հետ, որը իրար հետ միասին կազմում է 42000 կիլոմետր, այլ մենք պետք է մեր պատմական սահմաններում ձևավորենք մեր պետությունը։ Մի խոսքով հռչակվել է արդեն։ Ինչպես։ Այդ 4-րդ Փետրվարի հանրապետությունը 18-ին, այո, մենք ինքը դրել ենք։ Հռչակվել է։ Վայ Քիշմիրյանը։ Խնդրում եմ հեգնանքով մի Չէ, ընդունեք։ հեգնանքով չեմ։ Այն երիտասարդները, որոնք Դες հեգնանք, որևէ հեգնանք չգիտեմ պարունակող ես բառ կար, ինչ ասի է հռչակվել է։ պետք չի հեգնել այն երիտասարդներին, ովքեր այսօր Բաղրամյան 26-ի առջև կանգնած երկում էին, որ հրով լինի, սրով լինի, պիտի գնանք վաղ թե ուշ։ Դուք ասեցիք հռչակվել է, ես կրկնեցի, որ հռչակվել է։ Այո, Դրա մեջ հռչակվել է հեգնանքով փետրվարի է։ 18-ին։ Եվ Հայաստանի հենց այն 4-րդ ծերունն է հանրապետությունը հռչակվել է։ որը կաշկանդված չէ խորհրդային մենտալիտետով, որը կաշկանդված չէ ԱԾ, ԿԳԲ, ՆԿՎԴ այդ Չեք ուզում բոլոր հարցերին մենտալիտետով, որը բացարձակ կաշկանդված չէ ունենալ ազատ, անկախ եւ միացյալ հայրենիք։ Չեք գտնում, որ լավագույն փոխզիջումը կարող է լինել ամբողջովին նոր, ամբողջապես համամասնական ընտրակարգով նոր խորհրդարանական ընտրությունների անցկացումը։ Կա ավելացնելու։ Իհարկե շատ կարևոր հարց է, շատ ճիշտ դիտարկում է, ընտրությունները, որոնք պետք է տեղի ունենան խորհրդարանական ապագա ընտրությունների մասին, իհարկե միանշանակ ես կարծում եմ, որ պետք է տեղի ունենան համամասնական ընտրակարգով։ Տեսեք, հակից չպատասխանեցիք, մենք մի քանի հարց չկարողացանք հնչեցնել, հա, Սերգեյ Ամատունի, Արմինե Մանուկյան եւ Մարատ Դադունց։ Նրանց հարցերը կարծում եմ բավական հետաքրքիր հարցեր են, Մարատ Դադունցին գիտեք, հա, ես չեմ ճանաչում։ Այո, ցիտել ես փորձեմ պատասխանել, եթե ժամանակ ունի։ Հարցը հանձնաժողովներում էլի ձեր մարդկանց չլինելու մասին է, հա, վստահված անձինք բավական դրա պատճառով զայներ եք փոշիացրել, ավելի ես չէր լինի տեր կանգնել քվեին, քան թե հիմա ընտրություններից հետո կարծես տեսականորեն որևէ իրավական ճանապարհ չկա։ Հարգելի եւ սիրելի Մարատ, այս պայքարի մեջ մենք կանգնեցինք մեր ձայներին տեր եւ ասեմ ձեզ արձանագրելով շուրջ 550,000 ձայն քվե, պահելով այդ քվեները, որտեղ այս անհավասար պայքարում, որտեղ ամեն ինչ կար, այս անհավասար պայքարի մեջ, որտեղ կար եւ կեղծարար, եւ բռնություն, եւ լցոնում, եւ տարբեր տեսակի ճնշումների գործադրում, եւ փորձել կաշառել եւ ընտրատեղամասում գտնվող վստահված անձին եւ հանձնաժողովի անդամին։ Այս դեպքում, եթե մենք պայքարեցինք եւ ունեցանք այսպիսի արդյունքներ, ես կարծում եմ սա էլ էր հերոսություն։ Այս պահին ես կարող եմ ասել, որ մեր քաղաքացիները հաղթանակը տարան իրոք պատշաճ կերպով։ Շատ լավ, շնորհակալ եմ, հիմա վախենում եմ ժպտամ, դիվասեք հանգարց չհեքնեք դրա։ Չէ, պետք չի, կարող եք ժպտալ, մենք ինչ որ անում ենք շատ սիրով եւ ժպիտով։ Շնորհակալ եմ զրույցի համար, այսքանը սա երկրի հարցը ծրագիրն էր, ես զրուցում եի ազգային ժողովի ժառանգություն խմբակցության քարտուղար Զարուհի Փոստանջյանի հետ։ Լավ մնացեք։
Նարսան ընկերությունն առաջարկում է տանիքի երեսպատման համար նախատեսված 0.3-ից մինչև 0.8 մմ հաստությամբ ձևավոր, ցինկապատ եւ ցինկապատ պոլիմերային տարբեր հաստության բարձրակ փիթերներ, մետաղյա ցինկապատ պրոֆիլներ դռների եւ պատուհանների համար, ջերմամշակված մետաղալար, այլ մետաղական արտադրանք, պոլիէթիլենային հումք եւ տոպրակներ, գիպսաստվարաթղթե սալիկներ, ինչպես նաեւ 4 եւ 5 խցիկանի եվրոպատուհաններ, դռներ ու ցուցափեղկեր։ Գործում է զեղչերի ճկուն համակարգ։ Վստահեք Նարսան ընկերությանը եւ ձեր պատվերները կիրագործվեն ամենասեղմ ժամկետներում ամենամատչելի գներով։ Նարսան, որակի ամուր հնարավոր։